Jeg var ikke spesielt sosialdrutsjon. Jeg rett opp der, jeg gatt utsen lengt der, jeg gatt snom arbeid mann ditek, min kjev verdt. Rosastan i dersnutsjonen, ish diskorosjum hastatets. Hai adrbejdjonakan sahmanin, rett opp petke teri unena sahmanagetsman ashkatankner. Vei sarritov, hnaravor e, vor russakan nor zorker jamanen Hayastan, voronk kirakanatsnen sahmanagetsume yev ait entatskum kirakanatsnen naev Խաղաղապահ առաջադրանք։ Ըստ էության դա կատարվելու հետևյալ կերպ. հայկական զորքը հետ է քաշվելու իր դիրքերից և նույնը նաև անելու է ադրբեջանական կողմը, և երկու զորքերի մեջտեղում աշխատելու են ռուսական խաղաղապահ զորքերը և իրականացնելու են սահմանագծման աշխատանքներ։ Ըստ Լավրովի սա առաջնային կարևոր գործողությունն է, որը կարող է բերել սահմանային խաղաղության և սրանով կարելի է վերջ տալ հրադադարի խախտմանը։ Իհարկե, սրանով վերջ չի տրվելու հրադադարի խախտմանը, Ադրբեջանը շարունակելու է խախտել հրադադարը, որովհետև Ադրբեջանը մնում է նույն Ադրբեջանը։ Ինչ կապ ունի, սահմանները գծված են, թե ոչ, Ադրբեջանը շարունակելու է կրակել հայկական դիրքերի ուղղությամբ, և այս դեպքում արդյոք Ռուսաստանի Դաշնությունը երաշխավորում է սահմաններին խաղաղությունը և ինչ են անելու հրադադարի կանոնները խախտողներին։ Այս դեպքում պետք է մտածել պատիժ, չէ՞ որ սա լավագույն տարբերակն է, երբ Ադրբեջանի նախագահը հանդիպումներ է ունենում Ռուսաստանի Դաշնության թշնամիների հետ և հետո Պուտին ետ խոսում այն մասին, որ դա իրենց մտածածը չէ, բայց մինչև այդ արդեն Պուտինը որոշել էր, որ Ադրբեջանի նախագահը այլևս դուրս է գալիս Ռուսաստանի Դաշնության բարեկամների ցուցակից։ Չնայած այլ, Ռուսաստանը չի ստիպում, որպիսի հայամետ որոշում ներկայացնեն, Միևնույն է, իրենք պահում են իրենց զսպվածությունը և չեն փորձում իրավիճակը օգտագործելով Ադրբեջանի նկատմամբ ինչ-որ անհարմարություններ ստեղծեն և ինչ-որ գործողություններ իրականացնեն հայերի համար, որը Ադրբեջանին կարող է նեղացնել։ Զախարովան բավականին կոշտ ելույթներ է ունենում և նա է միշտ Լավրովի փոխարեն փակում մի շարք երկրների ղեկավարների և տարբեր պաշտոնյաների բերաններ։ Բավականին առիթներ է եղել, երբ նա խոսել է Ադրբեջանի նախագահի հայտարարությունների մասին ու մեկնաբանել դրանք։ Եվ նրա խոսքից կարելի հասկանալ հետևյալը, որ ինչ զզվանք է ապրում Ռուսաստանի Դաշնությունը Ադրբեջանից և Թուրքիայից, և նրանք դրանով հաստատում են հետևյալը, որ իրենք ստիպված են աշխատում Թուրքիայի ու Ադրբեջանի հետ, քանի որ նրանք դեռևս միակ կեղծ բարեկամ պետություններն են մնացել, որոնք աշխատում են ՆԱՏՕ-ի համար, բայց Ռուսաստանի Դաշնության հետ ունեն նորմալ հարաբերություններ։ Ռուսաստանը բնականաբար չի ցանկանա նման պետությունների կորցնել և Ռուսաստանը կարող է այն ժամանակ, երբ սկսվի Ուկրաինայում բախում, հիշեցնել այդ պետություններին, որ իրենց համար ինչ-որ բաներ ունի արած և ինչու է Թուրքիան օրինակ աջակցում Ուկրաինային ռազմական գործողությունների ժամանակ։ Չնայած նրան, որ Թուրքիան արդեն ընդեղ Բայրաքթարի գործարան է դրել և ամեն ինչ գնում է ՆԱՏՕ-ի ծրագրած սխեմայով, այնպես որ Ռուսաստան այլևս Թուրքիայի մասին մտածելու ոչինչ կարող է չունենալ, Թուրքիան արդեն իսկ անցել է ռուսների դեմ հատուկ գործողությունների, իր սեփական արտադրանքը տալիս է Ուկրաինային, որպեսզի կրակեն ռուսների վրա։ Արդեն Անգլիան իր մեծ քանակությամբ զինտեխնիկան է ուղարկել Ուկրաինա, մի քանի ռազմական ինքնաթիռ բարձած և իհարկե շարունակում են ՆԱՏՕ-ի անդամ երկրները Ուկրաինան զինել և այնպես չէ, որ Ուկրաինան այս պայդրությամբ շանսեր չունի ընդդեմ Ռուսաստանի Դաշնության։ Ռուսների ռեսուրսները բավականին քիչ են ընդդեմ ՆԱՏՕ-ի, և սա շատ լավ հասկանում է Ռուսաստանի Դաշնությունը, և իրենք ոչինչ չեն կարող անել, եթե սկսվի ռազմական գործողություններ, ապա հնարավոր է այլևս ղրիմը Ռուսաստանի Դաշնության ձեռքում չմնա ու իրենք տեսնեն, թե ինչպես է ռազմական գործողությունների արդյունքում ղրիմը անցնում Ուկրաինային կամ ավելի կոնկրետ ՆԱՏՕ-ին։ Չնայած նրան, որ ռուսական բանակ ունի սեփական արտադրության հզոր զինտեխնիկաներ, զենքեր ու կործանիչներ, բայց ռուսները մնում են միայնակ, իսկ ՆԱՏՕ-ն մի ամբողջ աշխարհ է։ Եվ այսպես ուշադրություն հրատապ շատ կարևոր տեղեկատվություն եք ներկայացնում հենց հիմա դիտեք մինչև վերջ։ Արևմտյան Հայաստանում նույն ինքը այսօրվա Թուրքիայում ապրող քրդերը, որոնք ապրում են մեր հողերի վրա և հիմնականում այդ տարածքներում մեծամասամբ քրդեր են ապրում, հարցազրույցներից մեկի ժամանակ մի քանի քուրդ նշել է, որ իրենք իրենց այսօրվա տներից, որոնք նախկինում պատկանել են հայերի, գտել են մեծ քանակությամբ ոսկի, և նրանք նշել են, որ 1-2 տուն չի եղել, այլ եղել է մի ամբողջ գյուղ
եղել է քաղաք, որոնց հայկական տներից շատերում թաքցրած են եղել ոսկիներ, եւ իրենք շեշտում են, որ այդ ոսկիները պատկանում են հայերին եւ ներողություն են խնդրել, որ դա վերցրել են եւ վաճառել իրենց կարիքները օգալու համար։ Միանշանակ տարբերվում է այսօր հայկական տները, որոնք դեռևս կանգուն են մնացել արևմտյան Հայաստանում, տարբերվում են իրենց ոճով, եւ կան տներ, որոնց վրա դեռևս մնում է հայկական տառերով ինչ որ գրառումներ։ Քրդերից մեկը նշել է, որ իրեն իր պապիկը պատմել է, թե ինչպես են թուրքերը ցեղասպանության ժամանակ հայերին դուրս հանել իրենց տներից, սպանել շատերին, իսկ որոշները տեղահանվել են ճանապարհին սպանվելով, ուղղակի մի քանի տոկոսն է, որ կարողացել է դուրս պրծնել ցեղասպանության այդ այրունայեղությունից։ Եվ այդ քուրդը աշխատել է ժամանակին մինչև ցեղասպանությունը հայերի մոտ ու կապված է եղել նաև այն հայկական ընտանիքի հետ, որոնց մոտ աշխատել է, եւ շատ քրդեր են, որ աշխատել են հայերի մոտ ու մինչև այսօր սերնդեսերում փոխանցվում է հայերի մասին այդ ինֆորմացիան, թե ինչպես են հայերը ապրել Կարսում, Վանում, ինչպիսի մեծ ձեռքբերումներ են ունեցել հայերը այդ ժամանակ եւ ինչպես էին կարողանում հայերը ներգրաված լինել ամբողջ Թուրքիայի կառավարմանը եւ ինչպես էին թուրքերը նախանձում մեծ բարձունքների հասնող հայերին ու ինչպես այդ նախանձը դարձավ թշնամանք ու վերածվեց ցեղասպանության։ Սա է սերնդեսերուն փոխանցվել եւ քրդերը ու նաեւ թուրքերը շատ լավ գիտեն, թե ինչ է կատարվել ու շատ լավ գիտեն, թե ինչպիսի մեծ հարստություն է թողել հայ ժողովուրդը թուրքերին, չնայած նրա, որ հայերը այդտեղից տեղահանվել են առանց ոչինչի։ Ամեն ինչ մնացել է իրենց տներում, շատ բաներ իրենք թաքցրել են, եւ շատ լավ իմանալով, որ հայերը եղել են հարուստներ, թուրքերը եւ քրդերը որոշել են հայերի տները թալանել, որոնել ամեն ինչ, ու որոշների մոտ ստացվել է գտել են, որոշների մոտ չի ստացվել, մինչեւ հիմա փնտրում են։ Եթե անգամ խոսքը գնա ցեղասպանության զոհերի կամ տեղահանվածների ընտանիքներին փոխհատուցում իրականացնելու մասին, ապա դա միլիարդավոր դոլարների փոխհատուցում կպահանջվի, որովհետև մարդիկ այնտեղ թողել են տներ, թողել են ունեցվածք մեծ, թողել են այնտեղ իրենց կյանքի տարիների ամբողջ ձեռքբերումները, ինչը որ պետականացվել է նաև ցեղասպանության ժամանակ թուրք զինվորներին հրահանգավորված է եղել, որ իրենք իրավունք ունեն թալանել այն տները, որտեղ որ ապրել են հայերը եւ որտեղ որ իրենք կսպ այդ հայերին։ Անգամ քրդերը գիտեն, որ ժամանակը գալու է, երբ Թուրքիայի իշխանությունը պատասխան է տալու իր շղթողական վերաբերմունքով այդ հարցին, չնայած նրան, որ Թուրքիայի նախագահն է։